Սա էլ ուզում եմ փոխանցել մեր ցուցակը գլխավորող Գրիշա Հարությունյանի։ Հարգելի մաղարշապատցիներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այսպիսի ջերմ ընդունելության համար, որը որ մեզ ավելի է զորացնում և պարտավորեցնում։ Մենք այս իշխանությունների դեմ տարել ենք քաղաքական պայքար, շփվել ենք բնակիչների հետ, իսկ նրանք մեզ հակադարձել են մեր վրա գործ կարելով, չգիտեմ, գործեր սարքելով։ Մեր խնդիրը քաղաքացիական պայմանագրին իշխանազրկելն է և Վաղարշապատում նոր իշխանությունը կազմելը։ Մենք կադրային ջարդ չենք անելու, մաքրելու ենք միայն վերևի օղակները, ովքեր որ մեր հետ կիսում են մեր ծրագրերը, մեր կարծիքները, նրանք շարունակելու են իրենց աշխատանքները։ Վաղարշապատը լինելու է հանրապետության տուրիստական կենտրոններից մեկը, մենք դա կարողանալու ենք անել։ Զվարթնոց թաղամասում այսպես ասված սատանի անիվ կառուցելը և հարակից տարածքը վերանորոգելու ենք, և մանկապարտեզները լինելու են անվճար։ Մենք լինելու ենք գյուղացու կողքին, որպեսզի գյուղացին ամենամինիմալ պայմանով կարողանա իր ջերմոցը օրինականացնել։ Այս իշխանությունների դեմքը շուրջ 7 տարի է Վաղարշապատցին տեսնում է։ Վաղարշապատին նոր դեմքեր են հարկավոր։ Դրա համար մենք ձեզ բոլորին կոչ ենք անում, անպայման մասնակցեք ընտրություններին, միացեք մեր պայքարին։ Մայր Հայաստան!